Բարեկամներ, շատ կարևոր խոսակցության պահանջ կա, դա բնականաբար անխուսափելի է։ Եվ այս դեպքում անօրինակ, այսօրվա հուսահատ, թվում է թե բոլորիս մոտ անելի վիճակ է։ Անձամբ ինձ համար շատ կարևոր է լսել ինչ է մտածում այս մասին Աշոտ Մանուչարյանը, բայց քանի որ գիտեմ ինքը այս հարցերում իր անձը չի սիրում կարևորել, ներողություն խնդրելով, ամեն դեպքում հետաքրքիր է լսել։ Պարոն Աշոտ Մանուչարյանին։ Ուրեմն մենք ունեցանք 44 օր, որոնց ժամանակ մենք ապրեցինք իսկական կյանքով։ Մենք լրիվ ուրիշ ենք։ Այս հարցը հիմա որ ինձ տալիս եք, այդ հարցը վերաբերում է այդ 44-րդ օրից հետո, ամսի 9-ի գիշերվանից սկսված։ Այսպիսի մի պատմություն կա երկրորդ համաշխարհային պատերազմում, սովետական ժողովրդի համար հայրենական մեծ պատերազմում։ Կար մի ամրոց, Բրեստ։ Ֆաշիստական զորքերը առաջին հարվածներից մեկը հասցրեցին հենց Բրեստի ամրոցին։ Ամրոցը դիմացավ 35 օր, հետո ջախջախվեց։ Կային մարդիկ, որ գերի ընկան, հազարով մարդիկ սպանվեցին, զոհվեցին։ Ուղղակի պետք է իմանանք մեկ բան, երբ որ գնահատում ենք ինչ տեղի ունեցավ Բրեստում։ Ֆրանսիան այդ նույն զորքերը վերցնեին 30 օրվա ընթացքում։ Բրեստը կանգնեց 35, այնտեղ կային եւ դավաճանության փաստեր, այնտեղ կային եւ անկման, եւ վախի, փախուստի, ամեն ինչ կար։ Եվ հայկական էլեմենտ կար այնտեղ։ Ես եղել եմ այնտեղ եւ հիշում եմ ինչ հպարտությամբ էին խոսում Ժորժ Հարությունյանի մասին։ Հայկական էլեմենտը այդտեղ ամբողջ Բրեստի ճակատամարտներ։ Այսինքն հոգեհարազատության տեսակետից այդտեղ որևէ գրամ անգամ խզում չկա։ Էությունը այն բանի ինչ որ այնտեղ տեղի ունեցավ։ Դա նա էր, որ այդ մարդիկ կանգնել էին մինչև վերջ։ Եվ այդ մարդիկ կատարեցին պարտվելով, կորցվելով, եթե խոսենք ֆորմալ տեսակետից։ Չնայած ես չգիտեմ այդ ամրոցի մարտի վերաբերյալ որևէ մեկը աշխարհում ասել է, որ Բրեստը պարտվեց։ Ես այդպիսի բան չեմ լսել։ Բրեստը ցույց տվեց ֆաշիստական բանակին, որ ինքը չի կարող անարգել անցնել այդ երկրով։ Որն ինչ որ տեսել է Եվրոպայում, այստեղ արդեն չի անցնում։ Դա եւ միայն երկիր չի, նա մի համակարգ է, չափանիշ է, որից այնքան սկսվում է անհեթեթ կյանքը, այսինքն այդ ճշմարտության, արժանապատվության, իրական ապրելու խորհուրդը, դա ամենահզոր ուժն է, որը չի կարող պարտվել։ Ինքը ցույց տվեց Եվրոպայի ժողովուրդներին, աշխարհի ժողովուրդներին, որ այդ չարիքի դեմ կռվել հնարավոր է։ Ինքը ցույց տվեց այդ մարդկանց, որ Բրեստում են, թե իրականում իրանք ով են։ Ինքը ցույց տվեց 1001 բան։ Հիմա մեր երեխեքը այս 44 օրվա ընթացքում իրենց հրամանատարների հետ միասին։ Հիմա 45-րդ օրվանից սկսած մենք զբաղված ենք նրանով, որ տեսնում ենք ինչ ստորություն, ինչ կեղտոտություն, ինչ անբարոյականություն, ինչ եղել է եւ խոսում ենք դրանից։ Մենք ստում ենք ինքներս մեզ։ Հիմա դավաճանում ենք ինքներս մեզ, այն դրանց, որ եղել է այդ 44 օրվա ընթացքում։ Որովհետեւ իսկականը այն ժամանակ էր։ Եվ այն ժամանակ իսկական 1000 բան էին կայացրել այդ երեխեքը իրանցով ու իրանց հրամանատարներով, որ գեներալ կար, լեյտենանտ կար, լեյտենանտից գեներալ, կանգնած իրանց հետ, կարող էին գրանատամյոտը վեստային ձեռքը եւ իրենց հետ միասին կանգնել, որտեղ պահը այդպիսին էր, վիճակը այդպիսին էր։ Հա, եւ կանգնել ամբողջ աշխարհի, անբարո աշխարհի դեմ։ Ուրեմն այն, որ աշխարհը փլատակից բացի իրենից ոչինչ չէ ներկայացնում այդ պահին, այդ իրոք այդպես էր։ Հիմա խոսենք դրա մասին, բայց ամենակարևորը ինձ համար նա էր, որ այսօր մեր ժողովուրդը պետք է հասկանա մի բան,
Այդ օրերի ընթացքում այդ երեխեքը բացի նրանից որ կռվեցին ու ցույց տվեցին այդ արհավիրքին, որ ինքը տենց ամենազոր չի, որ այդ լոնդոնյան որոշումով 4 երկիր, էնել ինչպիսի Պակիստան, Իսրայել, Թուրքիա, Ադրբեջան սարքած տենց ագլոմերացիա սարքած զինված ուժ մի հատ փոքր երկրի վրա հարձակվեն ու իմանան որ իրանք անկասելի են, շարժվեն, ջարդեն եւ այլը այդ երկրի երեխեքը կանգնացրել են իրանց 44 օր իրանք չեն կարողացել անեն ինչ որ պետք են եւ վերջի վերջո ամբողջությամբ չեն կարողացել անեն այն ինչ որ պետք է անեին Եվ դավադրությամբ լուծեցին նրանց խնդիրը եւ ոչ թե ճշմարտությամբ ուժով դավադրության են ուրիշ տեղերի այդ լոնդոնյան կիսախավար տեղերում էսեն են երկրների էսեն են կործանված հոգիների այդ բոլորի միջոցով իրանք կարողացան խնդիրը լուծել բայց որ խնդիրը լուծել ինչը խափանվեց ինչը կասեցվեց եւ ինչը հաղթեց այդ երեխեքը մեզ ստիպեցին ապրել մեր կյանքով հազարավոր հայերի վերադարձրեցին հայություն հայկականություն նրանք ցույց տվեցին այդ անսահման ամբարո աշխարհին իրենց տեղը տիեզերքում ու այսօր անընդունելի է երբ որ ինձ մեր դեպուտատը մեր մտավորականը մեր քաղաքական գործիչը ասում է խոսում եմ եվրոպացիների մեջ հետ ամաչում եմ որտեղ նա նայում է դե պարտվեցիք էլի պարտվածը ողորմելին ոչնչությունը ինքն է այդ ամբողջ Եվրոպայով այդ ամբողջ աշխարհի այդ պաշտոնյաներով բանով եւ ես սա չեմ ասում զուտ որպես ռետորական բառ Մենք նրանք էինք, ով այդ 44 օրում կայանում էր որպես մարդ։ Մենք դուրս էինք եկել մեր ստորության վիճակից։ Մեզ 30 տարի է այդ Եվրոպաները, այդ աշխարհի հզորները մցրել են այդ անմարդկային, այդ ստոր, այդ խավարի գործառույթների մեջ, իրանց շուկայական տնտեսություններով, իրանց բազմակուսակցական պարլամենտներով, իրանց պորնիկական մամուլներով, իրանց պորնիկական կեցվածքներով, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար, պետությունների ղեկավար, ավելի մեծ պորնիկներ այս աշխարհում կա, եւ այսօր մենք դրանց մասին խոսենք, որպես աշխարհի ինչ որ մի բան, դա աշխարհի ոչնչությունն է, դա աշխարհի ցեխն է Եվ այդ բոլոր ձևերը, որ մցրել են կյանքի, մենք պետք է մոռանանք, այլ ոչ թե 44-րդ օրը մեր երեխեքին մոռացած, նորից խելագարված մտնենք այդ ողորմելի բները։ Ինչով է զբաղված այսօր մեր քաղաքական դասը, որ փաստորեն թողել էր երեխեքին մենակ։ Ինչի էր թողել մենակ։ Որովհետև իրանք ի վիճակի չէին իրենց կաշվից դուրս գալ ու դառնալ այն ինչ որ պետք է լինեն, այն ինչ որ իրանք մեջ կա անկասկած, որտեղ իրանք հայ են ծնվել, որտեղ իրանք մարդ են ծնվել։ Բայց իրանք մտել են այդ խաղերի մեջ, որտեղ կան այդ պարլամենտները, ինտրիգները, իշխանություն վեցնելը ու հանձնելը ու հազար մի ուրիշ ստորություն։ Ու իրանք այդ վիճակից չեն կարողանում դուրս գալ։ Եթե իրանք դուրս գային, իրանք ուրիշ կռիվ էին տանում։ Եվ այսպես, այդ երեխեքը բերեցին իրանց հետ այն լեգենդը, որը ոչ մեկը մեզնից չպետք է թույլ տա իրան ոչ թե ոչնչացնել, ինչպես հիմա ենք անում, մատով կպնել։ Բովանդակությունը 44 օրվա չի եղել դավաճանությունը, չնայած դավաճաններ եղել են։ Չի եղել ստորությունը, չնայած ստորեր եղել են։ Եվ մենք պիտի արժանի լինենք նրանց կռվին եւ շարունակենք այդ քաղաքական այդ հզոր ընդվզումը այս ամբարո աշխարհի դեմ։ Հազար պատմություն ենք լսել այդ 44 օրվա ընթացքում։ Այդ դրա բովանդակությունը այդ պատմություններն են։ Այդ օրերի լույսը այդ երեխեքի պահվածքն է, ու այդ հավերժության լույսը տենց է լինում։ Լույսը չի լինում ինչ որ ճամարտակություններով, ինչ որ լավ դրած բեմադրություններով, նկարներով, չնայած այդ ամեն ինչը լույսի մասն է, բայց Ես խոսենք մեր իրական ինքնությունից, որը նախանշել է դեռ Գրիգոր Նարեկացին, լույս առանց ստվերի։ Ուրեմն առաջի այդ պահը դա է, որ ոչ ոքի թույլատրված չի այդ 44 օրվա բովանդակությունը փոխել։ Մնացած ամեն ինչը ինչ եղել է, դրա համար կա հակահետախուզություն։ Այդ նույն բանակի իսկական իրանց դիրքերում մնաց մարդկանց ստեղծած հակահետախուզությունը։ Ու որևէ մեկի ձայնը
Որևէ մի ամբիոնից Հայաստանում մենք չպետք է լսենք ստորության մասին, այդ ձայնը պետք է լսվի միայն այդ հակահետախուզության սենյակներում։ Եվ վճիրները կայացվեն, եւ մարդիկ պատժվեն, բայց այդ ամեն ինչը ոչ մի կապ չունի 44 օրվա հերոսամարտի հետ։ Դրա բովանդակությունը լրիվ ուրիշ է, ոչ մեկին թույլատրված չի այդ ստոր պատմություններով դա նվաստացնել։ Բնականաբար։ Ես խնդրում եմ խոսենք եւ ժողովրդին ներկայացնենք այն ոգևորող մեծ հզոր անելիքը, որ այսօր մենք պարտավորված ենք կրել եւ իրագործել։ Մեկ-երկու կարևոր պահել մինչև այդ հարցին անցնելը։ Ուրեմն երբ որ խոսում ենք, թե 44 օրվա ընթացքում երեխաները ինչ խնդիր լուծեցին, կարևորագույն խնդիրը նորից կրկնեմ, հազարավոր հայերի նորից դեպի հայություն վերադարձնելը։ Այն որ մենք անվանում ենք սփյուռք ու այդտեղ շատ կորցրած հատվածներ ունենք։ Հազարավոր հայեր նորից հայ դարձան ու հայ դարձան ոչ միայն նրանով, որ օգնում էին Հայաստանին, որ միավորված հազար ու մի գործեր էին կատարում ամենազարմանալի տեսակի, այլ նաև որ իրանք ապրում էին որպես մարդ, իսկ հայի կարևորագույն չափանիշը դա է։ Եթե մարդ չես, հաստատ հայ չես։ Եվ ընդ որում այս պատերազմի սկզբում ինչքան էինք մենք միավորվել այդ ճշմարիտ արժեքի շուրջ։ Երեխաների մոտ անգամ աչքերը փայլում էր այդ հաղթանակի սպասումով։ Այս էլ եւս մի շատ կարևոր պահ է, որ բացի հայությունից աշխարհասփյուռ, մենք այստեղ ապրող հայերս, որ ընդունել ենք թշնամի ուժի համակարգը, նրա հավատամքն էինք ընդունել։ Մենք չէինք։ Մենք սկսեցինք արագ մեզ վերադարձնել այն մարդկային կերպարին, որը մեր մեջ նստած է, խորը, եւ որը հնարավոր չի այս մակերեսային բաներով, այս հարստության, իշխանության, փառքի, ամեն մի անհետությունների հետ այդ մրցավազքի կյանքից մենք դուրս եկանք։ Այդ հաղթանակները, ինչ որ ասեցի, որ մեր Բրեստը տարա, այդ նկատելի էր ոչ միայն մեզ, այդ նկատել էր աշխարհը։ Եվ մենք սկսեցինք միայնակ այդ պատերազմը, որովհետև աշխարհում բոլորն են միայնակ։ Աշխարհում ոչ ոք չկա, որ բարեկամ ունենա։ Իրար վաճառելը, աճուրդի հանելը, դա աշխարհի էությունն է այսօրվա։ Այսօրվա քաղաքակրթությունը այդպիսին է, եւ ինքը տանում է հիմա այս ամեն ինչը աշխարհում, մինչև իր տրամաբանական ավարտը, մինչև մարդու ավարտը, այն որ ուզում են ստեղծեն, բացարձակ մանիպուլատիվ մարդիկ եւ ինչ որ գեր մարդկային, այսպես որակներ ստացած շնորհիվ տեխնոլոգիաների աշխարհի տիրակալներ, նրանք հիմա իրականացնում են դա, եւ դա իրականացնելու համար որոշել են աշխարհը ողողել արյունով, որովհետեւ ոչ մի բանական մարդ համաձայն չի լինի այդ անցմանը։ Դրա համար իրենք համատարած պատերազմներ են սկսում։ Եվ ոնց որ եւ հայի ճակատագիրն է այդ իմաստով մեր առաքելությունն է այդ համաշխարհային պատերազմը, որ նրանք որոշեցին սկսել, ողողելով ողջ երկրագնդը դալով, առաջի հարվածը այդ պատերազմի սկսվեց մեզանից։ Բայց այդ առաջի հարվածն էլ բերեց նրան, որ մարդիկ տեսան, որ հնարավոր է ուրիշ բան։ Մենք ունենք բազմաթիվ բարեկամներ, իդեմս բոլոր այն մարդկանց, երկրների, ժողովուրդների, մշակույթների, որոնք դեմ են այս մարդուն ստորացնող տանող քաղաքակրթությանը, որոնք աշխարհի կառավարող ուժերի։ Այո, որոնք պատրաստ են մարտի եւ որոնք կանգնած են, բայց նրանք մեզ ընկալում էին որպես այդ աշխարհի մաս։ Դրա համար նրանք գտնում էին, որ սա իրենց կռիվը չի։ Մեր երեխեքը ցույց տվեցին, որ սա հենց իրանց կռիվն է, որ հայ ժողովուրդը կանգնել է քաղաքակրթական կռվի եւ քաղաքակրթական կռվի մեջ նա այդ հակամարտկային իշխող համակարգին դեմ է եւ դրա դեմ կռվում է։ Եվ դա այդ հին սպառողական համակարգի դեմ առաջի պատերազմն էր, որից մենք իրավունք չունենք դասալքվել եւ այդ կռիվը այսօր ամբողջ աշխարհի ժողովուրդների հետ թիկունքով մենք պիտի պաշտպանենք։ Այս կռիվը մենք սկսել ենք հազարամյակներ առաջ։ Այո։ Մարդկությունը հենց որ ծնվել է, անընդհատ քաղաքակրթական անցումների հարց է դրվել։
Հիմա ինչի է այսպես, ինչի է մեր առաքելությունը այդպեսին, ինչի է մեր խաչը այդպեսին, մեկը կարող է անիծի, մեկը փառք տա այդ բանին, բայց դա այդպես է։ Եվ բացարձակապես պատահականություն չէր, որ այս անիվը անցավ սկզբից մեր վրայով։ Դա ոչ միայն նա էր, որ աշխարհի տիրակալը որպես առաջի գործիք իր համար կռիվների ստեղծում է Թուրանը եւ այդ Թուրանին օժտում է իսլամական նոր հավաքատեղի որակներով։ Եվ մենք խանգարում ենք այդ Թուրանին։ Հարցը միայն սա չի։ Եթե մենք չխանգարենք էլ մեկը մեզ վրայով էր անցնելու առաջի անգամ անիվը, որովհետև այդ քաղաքակրթական անցումները եւ կռիվները մենք միշտ դրա մասնակիցն ենք եղել եւ միշտ նպաստել ենք նրան, որ մարդկությունը գտնի այդ ելքը։ Մենք ունենք այդտեղ մեր առաքելությունը շատ կարեւոր։ Եվ այդ առաքելության շրջանակում է, որ այս անիվը մեր վրայով պետք է անցներ։ Բայց հիմա ուզում եմ, որ ամենքը մեզնից իմանա, այս պատերազմի այս փուլը նոր է սկսել։ Եվ այդ ժողովուրդները, որոնք ընտրված են որպես գործիք, լինեն դա ադրբեջանցիները, թուրքերը, հրեաները, որ ընտրված են որպես գործիք, ու շատերն էլ իրենց տվել են որպես գործիք, տրվել են այդ բանին։ Նրանց առաջի ողբերգություններն են սպասում, որովհետև առաջի հարվածները հասցվում են գործիքներին։ Մենք չգիտենք ինչ է լինելու տարածյորեն 1 ամիս հետո, էլ չեմ ասում 1 տարի հետո, ինչքան կտևեն այս պատերազմները, ինչ դժության կհասնեն այս մարտերը։ Բայց ակնհայտ է, որ դա կա, դա շարունակվելու է եւ խորանալու։ Եվ դրա համար մենք հիմա ոչ թե պետք է այսպես անձնատուր եղած անհեթեթ վիճակներում հայտնվենք, մենք պետք է պատրաստվենք այդ պատերազմների։ Եվ պատրաստվենք այնպես, որ այլևս ոչ թե այդ պատերազմները ոչ թե անցնեն մեզ համար ռազմի դաշտով, այլ անցնեն մշակութային դաշտով, քաղաքական դաշտով, հոգեվոր դաշտով։ Եթե մենք մտանք այդ կռիվների մեջ, ուրեմն մենք ի վիճակի կլինենք դրա գործիքներով հետ մղել շատ ավելի շատ բան, քան զուտ զենքով։ Որովհետև այդ գործիքները մեր միշտ եղել են էապես ավելի հզոր, եւ մենք կարող ենք շատ ավելի հզոր դրանք կիրառենք։ Այո, կոնկրետ այսօրվա մեր անելիքը, այսօրվա իրավիճակը, հայությունը իր վրա վերցրել է նաև աշխարհի ճակատագիրը ակամայից։ Այսօր ո՞րն է մեր անելիքը, ո՞րն է մեր ուղենիշը, ինչ է սպասվում մեզ։ Մեր խաչը կայանում է նրանում, որ մեր փրկությունը բոլորի փրկությունն է։ Մենք չունենք փրկություն բոլորի փրկությունից դուրս։ Եվ այսօր, երբ որ այս մեծագույն մարտի մեջ մտնում է ողջ մարդկությունը իր ողջ պատմության ընթացքում, մենք հիմա ունենք մի քանի կարևորագույն անելիքներ։ Ուրեմն այն մեռնող աշխարհից մարդկությունը պետք է անցում կատարի դեպի նոր աշխարհը։ Այդ նոր աշխարհի ուրվագծերը մենք պետք է ստեղծենք եւ հայությունը արդեն հանդես է եկել նախաձեռնությամբ, հայ մտավորականությունը հանդես է եկել, որ Հայաստան աշխարհում սկիզբ առնի Արարատ ֆորումը նոր քաղաքակրթության, նոր մարդկության։ Եվ մենք շատ մեծ արձագանքներ էինք ստացել դրանից։ Այդ գործառույթի վերաբերյալ։ Ուղղակի մենք պետք է ընկալենք մեկ բան, որ նման խնդիրները դա չի լուծելի Հայաստանի Հանրապետությունը։ Դա լուծում է ամբողջական հայությունը, որ այսօր այն ամենը ինչ ունի Հայաստանի Հանրապետությունը, դա պետք է պարտադիր ամբողջականացվի հայությամբ եւ հայությունը պետք է մտնի բոլոր անխտիր գործերի մեջ։ Հայաստանի Հանրապետությունը այն գործերի կառավարումը, սկսած իր ներքին գործերից, ներքին կյանքի ձևավորումից, նա պետք է լինի այդ նորագույնի առաջնագծում բոլոր առումներով եւ դա կարող է անել հայությունը։ Ես բերեմ տարերական օրինակներ։ Արդեն քարորիա պատերազմից հետո մի շարք անձնավորություններ, որ մեր ժողովրդի հետ կապված մեծ ակնկալիքներ ունեն, մոտեցան, որ նորագույն տիպի բանակ պետք է ստեղծվի Հայաստանում։ Եղան առաջարկներ, բայց քանի որ Հայաստանը ինքը տկար վիճակում էր, ինքը ի վիճակի չի այդպիսի բաների արձագանքել, չստացվեց արձագանքել։ Այդ առաջարկությունները նորից կան, դա նույնիսկ խոսք չի նորագույն բանակի վերաբերյալ,
դա գերնորագույն բանակի, այն ինչ որ պետք է լինի, որը պետք է հաղթի ապագայի մարտերում։ Եվ շատ կարճ ժամանակում նման բանակ ստեղծողներ կան, այդ բանակի մասնագետները կան եւ հայության մեջ, եւ հայությունը պետք է ստեղծի դրանով թե իր ռազմական անվտանգության համակարգը, թե աշխարհի ժողովուրդների, նրանց հետ միասին։ Երկրորդը, անվտանգության համակարգերը քաղաքակրթական, այն ինչ որ էլի նախաձեռնվել էր, էլի հայորդիները էին նախաձեռնել Բեյրության կոնֆերանս, այսպես հավաքական անվանումով անվտանգության, որ տարածաշրջանի ժողովուրդներին է եւ մի շարք այլ խնդիրներ կարողանար լուծել։ Հիմա սրա մեջ պետք է մտնի հայկական քաղաքակրթական դասը։ Եվ դա պետք է մտնի ողջ հայությունը, դա ամբողջական հայությամբ լուծելի խնդիր է։ Այսինքն ի հայտ է գալիս նոր սուբյեկտ, հայությունը, հայկը, բայց այն հայությունը, որը հայկականության մեջ է, որը բոլոր կապերը իր ներքին, մարդկային խզել է այս գոյություն ունեցող համակարգի հետ։ Ես չեմ ուզում ասել, որ կարող ենք մեկ ակնթարթում այդ ԵԱՀԿ-ներ, Միսկի խմբեր եւ այլ բաներ որևէ մեկի հետ որևէ գործ չունենալ։ Բայց ես ուզում եմ ասել, որ հայությունը ի հայտ է գալիս եւ ինքն է կերտելու այն աշխարհը ու այն աշխարհի սուբյեկտները ում հետ գործ ունի, որովհետեւ այն աշխարհի, որը մերժում է այս աշխարհի գործառույթները, որ մերժում է այս փիլիսոփայությունը, այս ամենը ինչ որ դրված է, դրա մեջ մտնում է եւ մեծն Չինաստանը եւ մեծն Հնդկաստանը եւ ամենախորքային հարաբերությունները պետք է հաստատենք այդ երկրների հետ եւ դա պետք է անի հայքը, որտեղ Հայաստանի Հանրապետությունը շատ է խճճված իր ամբողջ քաղաքական պետական ուրեմն համակարգերով այդ Սարդոստայնի մեջ այս խեղտող, այս ոչնչացնող աշխարհի։ Եվ դրա համար ուրեմն Հայաստանի Հանրապետությունը այսօր գալու է ավելի կրավորական վիճակի, իսկ ավելի այսպես գործունյա, ավելի սրընթաց պետք է գործի վերափոխելով թե ուրեմն մեր բոլոր կապերը, թե ուրեմն աշխարհը, թե նաև Հայաստանի Հանրապետությունը, այդ ամբողջական հայությունը, իր ողջ այդ վեհ ուրեմն ներուժով մեզ հեղեղել է համատարած ատելությունը, չարությունը, վրեժը, պարոն Մանուկյան, խնդրում եմ մեր ուղերձը այսօրվա անելիքին, որովհետև այն ինչպես դուք ասեցիք, ռազմաարդյունաբերական դաշտում մեզ այլընտրանք չկա, քան ունենալու աշխարհի ամենահզոր, նորագույն տեխնոլոգիական բանակը, այդ նույն առումով մենք բոլոր ոլորտներում աշխարհին ցուցադրելու նոր արժեհամակարգի հզոր լիցքերը այսպես անպայման կյանքի կոչելու խնդիր ունենք։ Մենք բոլոր ոլորտներում պիտի կարողանանք աշխարհի հակադարձել այն բարձր հողենիշը, այն նշաձողը, որով պիտի առաջնորդվի այս սպառողական համակարգին հակադրվող իսկական հայքը, ճշմարիտ աշխարհը։ Դա մեր առաքելությունն է։ Այսօր մենք պիտի կարողանանք ամբողջ աշխարհին ի վերջո նաև իր փրկության ուղենիշը նախանշել։ Մարդկությունը իրոք ծանրագույն ժամանակաշրջանում է ապրում իր պատմության։ Մենք կանգնած ենք համատարած միջուկային պատերազմի շեմին։ Ես ուզում եմ հասկանանք, ինչը մեզ հետ կատարվել էր շատ ծանր է եղել մեզ համար արդեն, ու թվում է թե այլ ինչը կարող է ավելի վատը լինել։ Այս ընթացքները եթե շարունակվեն, մենք կարող ենք բերել բացարձակ աղետի քաղաքակրթության վերացմանը։ Բոլոր սցենարները, որ մինչև այսօր մշակվում եւ կատարվում են, այդ բոլոր սցենարները ուժային են, ռազմական։ Բայց մենք փորձել էինք գտնել մարդկանց, գտնել երկրներ, գտնել ուժեր, որոնց հետ միասին մենք կարող ենք այլ ձև գտնենք անցումի։ Այսինքն հնարավոր է արդյոք համատեղ գործունեությամբ, համատեղ փնտրտուքով հաստատել, կատարել այդ անցումը առանց այսպիսի ողբերգական իրավիճակների։ Պատասխանն է սկզբունքորեն այո։ Բայց մի բան կա հիմա, որ ամեն մեկի հետ, որի հետ ճանապարհ ենք ընկնում, նրա հետ մենք չպետք է ունենանք այդ կեղտոտ փոքրիկ մանրուկների խոչընդոտումը։ Ես խոսեմ մեր մեծագույն բարեկամներից մեկի մասին, որ պարզ լինի ինչի մասին եմ խոսում։
Մեր մեծագույն բարեկամը ռուս ժողովուրդն է, ոչ թե այն պատճառով, որ ինքը մեծ է ու շատ կամ ուժեղ է, այլ որովհետև քաղաքակրթական առումով մենք աշխարհի շատ բաներով իրար մոտ ենք նայում եւ իրար միշտ ուրախացնում ու հարստացնում ենք փոխադարձ իմպուլսներով։ Մեկս մյուսին ազդանշան է տալիս, մեկս մյուսին բան է ցուցադրում եւ իրարով ուրախանում ենք։ Բայց այսօր կատարվել է մի զարմանալի բան։ Մեր երկրները 30 տարի առաջ օկուպացվեցին, նախ եւ առաջ բաժանվեցին իրարից, մի պետությունը բնութվեց, հետո այդ ժողովուրդները տարբեր երկրներ, միայն Ռուսաստանի հետ չէ, նույն Վրաստանի հետ, նույն Մոլդովայի հետ, Ուկրաինայի հետ եւ այլը, բոլորի հետ կատարվեց հետեւյալը. երկրները օկուպացվեցին այդ խորտ ստոր ուժերով։ Վեցրեցին մեր զավակները, որոնց գլուխը մցրեցին այն փիլիսոփայությունը, այդ կեղտոտ ու ստոր աշխարհի, թողնել լուսավոր գաղափարներ, այդ ասում եմ այդ մարդու իրավունքների եւ այլ, բայց պարզվեց դա ջեպկիրության նորագույն տեխնոլոգիա է։ Մենք գործ ունենք շարքային ջեպկիրների հետ Լոնդոնում եւ եւս երկու վայրում նստած, որոնց վերաբերյալ մենք քննարկում ենք, որն է ավելի բարձր, ավելի ցածր, որն է, բայց հիմա անվանենք նրանց Լոնդոն։ Հիմա այդ համակարգը, երբ որ մցրեցին բոլորիս մեջ, սկսեցին մեկիս մյուսի դեմ հանել այդ ստոր մանրուքներով։ Ռուսաստանը, որը հիմա ապստամբ է, եւ որում կան ապստամբներ, ինչպես մեզանում կան, նախ եւ առաջ մեր զավակները, որ այնտեղ ուրեմն պաշտպանում էին, եւ էլի հազարումի հայորդիներ, Ռուսաստանում էլ կան այդ ապստամբները։ Եվ կատարվեց մի սարսափելի բան։ 25 տարի է, 92 թվականից, 28 ավելի ճիշտ, եթե ճիշտ լինենք։ Երբ որ ես որևէ փաստաթղթում լսում եմ մեղրի բառը, երբ որ որևէ մի անձ քաղաքական Հայաստանում ասում է մեղրի, ես գիտեմ, որ ես գործ ունեմ Լոնդոնի գործակալի հետ։ Այսօր այդ բառը մտել է մի փաստաթուղթ, որը ստորագրել է Պուտինը։ Ես ուզում եմ Ռուսաստանի հակահետախուզությունը ոչ թե պաշտոնական պետական մարմին, այլ ես նկատում եմ այն մեծ հոգեհարազատ Ռուսաստանի մարդկանց այն խումբը, որը պատասխանատու է Ռուսաստանի ու աշխարհի անվտանգության համար, որ ինձ պատասխան տա Պուտինի ստորագրության փաստաթղթի մեջ մեղրի բառը ինչպես է մտել։ Եվ երկրորդը ուզում եմ իմանամ, ինչ է արվել այլ մարդկանց հետ, որոնք պատասխանատու են այդ բառի համար, սկսած Պուտինից, որովհետև մեղրի բառը նշանակում էր Թուրան պրոյեկտ, նշանակում էր մահացու վտանգ մեր եւ ռուս ժողովուրդների համար, եւ նշանակում էր մահացու վտանգ ամբողջ աշխարհի համար։ Այսօր դա արյան պրոյեկտն է։ Ոնց է այդ բառը մտել այդ փաստաթղթի մեջ։ Մեր գործը շատ ավելի մեծ է, մեր հարաբերություններն շատ ավելի խոր։ Բայց որpիսի մենք կարողանանք հարաբերվել ինչպես ռուս ժողովուրդ, հայ ժողովուրդ, վրաց ժողովուրդ, ուկրաինցի ժողովուրդ եւ մյուսներ, գերմանացի, իրանցի եւ այլն, մենք պետք է կարողանանք այսպիսի հարցերը վերացնել մեր կյանքից, որ ոչ մեկի մտքով անգամ չանցնի Ռուսաստանում, որ կարող է Հայաստանի վերաբերյալ փաստաթղթի մեջ գրի մեղրի։ Մենք այս դեպքում այլ ընտրանք չունենք։ Մենք պիտի հասկանանք, որ կրողն ենք այն մեծ առաքելության, որ այսօր նոր աշխարհակարգի, նոր քաղաքակրթական համակարգի կռիվը սկսել է եւ իրավունք չունի դասալքվել։ Եվ այս դեպքում մեր դաշնակիցն են ոչ միայն բոլոր աշխարհի բոլոր ժողովուրդները, իրանց պատմական հիշողությամբ, իրանք ճշմարիտ արժեքներով, հենց իրանց գոյությամբ, իրանց հարատևությամբ, այլև այս պահին մեր դաշնակիցն է տիեզերքը, որտեղ եթե լույսն ու խավարը կռվում են, բարեկամներ, լույսի հետ դաշնակից լինելը, դա ամենահզոր ներուժն է, որին ոչինչ չի կարող փոխարինել։ Մենք ի սկզբանե կռվի մեջ մտել ենք հաղթանակած եւ իրավունք չունենք կասկածելու, որքան էլ մեզ այս դավադիր իրողությունը, դավադիր աշխարհի տերերը փորձեն պարտադրել ինչ հորինածին, այսպես բանաձևեր, ինչ որ համաձայնագրեր,
Ժողովուրդ ջան, մենք հաղթանակած ենք եւ պիտի տեր լինենք այդ հաղթանակին։ Պարոն Աշոտ Մանուչարյան, ես խնդրում եմ ձեր ուղերձը մեր ժողովրդին, որը սպասում է լուսավոր հզոր ծրագրին, որը ոչ մի կերպ մեր այսօրվա քաղաքական ուժերը չեն կարողանում ներկայացնել։ Ի վերջո մենք պիտի հասկանանք մեր իրական առաքելությունը։ Եվ ես ուզում եմ հավատացնել, որ այդ գործունեությունը դա ծրագիր չի, դա սկսված է, դա գործում է։ Եվ փորձենք բոլորս իրար ձեռք բռնած տեր կանգնել այդ մեծ առաքելությանը, որը մեր ժողովուրդը ի սկզբանե կրում է։ Եվ այս առումով ես ակնկալում եմ Աշոտ Մանուչարյանի վերջնական ուղերձը մեր ժողովրդին։ Այսպես, առաջինը հայությունը ամբողջականանում է իր իսկական որակի մեջ, ստեղծում է անհապաղ իր կառավարման, իր գործերի կառավարման մարմինները եւ ուրեմն սկսում է իրականացնել այն քաղաքակրթական միսիան, որը կայանում է մի բանում՝ մարդկության անցումը դեպի նոր քաղաքակրթության, այդ քաղաքակրթության մշակումը, այդ քաղաքակրթության իրականացումը։ Երկրորդը, այդ համակարգը, այդ հայության մեր ներսի բոլոր հարցերը, սկսած Հայաստանի Հանրապետություն, Արցախ եւ այլը, բոլոր ուղղություններով կան շատ էֆեկտիվ լուծումներ, այդ էֆեկտիվ լուծումները իրականացնում է։ Սկսում է այդ բանը իրականացնելը։ Սկսելը, որ ասում եմ, ուրեմն սկիզբը եւ վերջը իրարից ամիսներով են տարբերվում։ Այսինքն մենք պետք է շատ արագ ուրեմն ավելին միաժամանակ կան նրանք, այս պահին կան։ Այո, շատ բաները արդեն տեղից շարժվել են էական։ Երրորդը մենք նոր հարաբերություններ ենք հաստատելու աշխարհի այն ժողովուրդների հետ, որոնք մարդ են մնացել։ Ինձ համար կորեացին, վիետնամացին էապես ավելի շատ մարդ է այսօր, քան Եվրոպայում այդ լծի տակ ծվարված արդեն եվրոպացին, որին ես պետք է օգնեմ, որ նա ոտքի կաղի, որ նա նորից մարդ դառնա։ Հակառակ դեպքում նա այս ստորության մասնակիցն է լինելու, նրա անունից ցեղասպանություն է իրականացվելու անդադար 130 տարի եւ ինքը անդադար մասնակիցն է լինելու ակամա։ Այդ եվրոպացուն պետք է փրկել եւ այդ եվրոպական մեծ մշակույթը եւ հզոր ժողովուրդները պետք է մտնեն մարդկայնության գործառույթների մեջ, այլ ոչ թե լինեն սատանայի աշխարհի բաղկացուցիչ մասը։ Մենք հիմա պետք է ձևավորենք նոր մարդկություն եւ նոր գործիքներ, այդ մակերը, ԵԱՀԿ-ները, Մինսկի խմբերը եւ այլը պետք է ուղարկվեն պատմության աղբանոց։ Այսօր կարող է ինչ որ մի պահերի մենք ստիպված լինենք հանդուրժել, որ ինչ որ պետական այրեր այդ կողմերը երևում են, բայց ինչքան ավելի զրոյացնենք նրանց հետ, ուրեմն հարաբերությունը, ինչքան ավելի пассив լինի Հայաստանի Հանրապետությունը, որտեղ հայքն է մտնում հիմա գործառույթի մեջ։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ուրեմն պետք է մնա նվազագույն այսպես պտույտների վրա, որտեղ նա առայժմ մասն է այս ստոր աշխարհի։ Ինձ մնում է սեղմել ձեր ձեռքը եւ մի անգամ էլ հավաստել այն մեծ հզոր ճշմարտությունը, որ այս ճակատամարտը որ կայացավ, բնականաբար սա հաղթանակ է, սա պարտություն չէ, սա մեծ փորձություն է, որից հետո սկսվում է հիմնական ճակատամարտը հանուն նոր աշխարհի, հանուն նոր քաղաքակրթության, որի այսպես պատմական պատասխանատվությունը կրում ենք մենք, առաքելությունը կրում ենք մենք եւ պարտավոր ենք մենք այս հաղթական պատերազմը մինչև վերջ շարունակել։ Մենք այս դեպքում բոլոր ճշմարիտ հայերս բռնում ենք իրար ձեռք եւ փորձում ենք, ոչ թե փորձում ենք, այլ մենք նախանշում ենք, մենք բարձրաձայնում ենք մեր հաղթանակը եւ պայքարում ենք մինչև նոր աշխարհի կայացում։ Շնորհակալություն, Աշոտ Մանուչարյան։